Արդյոք ստեղ նկարը, հա։ Նայ, ինձ դեմ մեր նատենց։ Ես պայմաններում կարելի ապրել, հա։ 28 տարի ես ապրում եմ պայմաններում։ 30 տարի է ժողովուրդ ժամանակամուտք։ Տեսեք։ Ձեր անունը։ Իմանուս համբարձումը մենք։ Հիմա տեսեք, ես փաստաթղթով ես արդեն 20 տարի ապրում եմ Հայաստանում։ Շատ։ 30 չէ։ Ժամանակը լավ սովետական պաշտպանություն է, հայաստան քաղաքացիություն։ Էսի քաղաքացիություն չէ, էսի կոչվում է պրոեզնույ դոկումենտ, ճամփորդական պաստատուխ։ Փաստորեն ես այդքան տարի ապրում եմ որպես հայ Հայաստանում, փաստական ու մինչև հիմա ես քաղաքացի չեմ։ Ինչու՞, որովհետև ես գրանցում չունեմ ստեղ ընդհանրապես։ Այսինքն ժամանակավոր գրանցում է։ Հիմա ոնց է կարծում Հայաստանի Հանրապետությունը, երբ է այդ հարցը լուծել, թե ես պետք է ամբողջ կյանքս ապրեմ Հայաստանում ու սենց մնամ փախստական իրավիճակում։ Շատ դժվար։ Ես ընդունում եմ, ուզում եմ ընդունել գործը, նայժում եմ, որովհետև ասում եմ, դու փախստական ես, դու դրացես, եկել, դու բաքվեցի ես, դու սենցս, սենցս։ Հետո բացի դրանից ես չեմ ուզում ասեմ, որ քանի տարին ես այդ ուրիշ աչքով եմ նայում։ Ասենք որպես հայ ես, դու երկրորդ կարգի հայ ես, դամ երրորդ կարգի հայ ես, դու թուրք ես, դու հայ ես։ Որտեղ դու ակցենտով ես խոսում, ինչի՞ դա ուրիշ դրվա, Բաքվից ես եկել, դու ուն գով ես, ինչ ես։ Հիմա ես ոնց է կարծում, պետք է գնանք Եվրոպա ու խայտարակենք Հայաստանը, խայտարակենք Հայաստանի Հանրապետությունը, խայտարակենք Հայաստանի ազգը, որ սենց ապրել ենք, սենց եկել ենք, ընկերենք ստեղ մեջը, սարքյանքս կորցրել ենք ստեղ։ Երբ են լուծելու այդ ղեկավարություն, ձեր հայ ազգի ղեկավարություն, երբ է լուծելու իմ հարցը։ Ես ոչ եկել եմ ստեղ փողեմ տվել, որ մտել եմ ստեղ ապրել, ես փախստական, ես 1990 թվականից ես եկել եմ մտել եմ ստեղ։ 90 թվականից, պատկերացրեք, փախել ենք այնտեղ թուրքերից, պագրոմից, այդ ջարդումից փախել ենք ընդդեմ, եկել ենք Երևան, մտածելու որ հայրենիք ենք եկել։ Հիմա միշտ երբ է այդ հարցը լուծվելու, որ եկել եմ ստեղ, ինձ թուրքի տեղ են դրել ու ես պետք է ստեղ ապրեմ, ես կանուրայի մեջ, ցախ կյանքս ես վիճակի մեջ ու ասես ոչ ընտանիք կազմեմ, ոչ բան։ Ես չգիտեմ, չնայած ես արդեն քուրսը չունեմ, ճիշտ ասած ես տրամադրված եմ, որ արդեն դուրս եմ Հայաստանից, բայց չգիտեմ ուր եք գնալու։ Ես չգիտեմ ուր եմ գնալու։ Կամ Ռուսաստան, կամ գնամ, ո՞վ պիտի գա Հայաստան։ Կամ Ռուսաստան պիտի գնամ, կամ Ռուսաստանը, պարսիկները եւ այլ այդ ազգերը, կամ ասկանաց Հայաստանը գնա։